պատճառով փակված է բալիկ ունենալու հնարավորությունը։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, ձեր վրայից այս նեգատիվը մաքրեք, սիրելի Զինա, նոր դրանից հետո այ հնարավոր է, որ լինի երեխա։ Քանի այս նեգատիվը կա, սիրելի Զինա, բալիկ չկա, փակված է բալիկ ունենալու ճանապարհը։ Լիլիթ, 21 տարեկան, անձնական, Լիլիթ, 21 տարեկան, անձնականով։ Էս ինչ վայրկյան։ Լիլիթ, 21 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ ասում տիեզերքը մեր սիրելի Լիլիթի համար։ Լիլիթ,